Ադրբեջանի ձեռքը հենց իր երկրի ներսում բռնել իհարկե չի հաջողվի, որովհետև Ադրբեջանը ի վերջո սուվերեն պետություն է, ինքնավար պետություն է եւ միջազգային հանրությունը չի կարող մտնել Ադրբեջանի ներսում եւ թույլ չտալ, որ այդ մարդկանց նկատմամբ վատ վերաբերմունք տեղի ունենա։ Բայց միջազգային հանրության արձագանքը post factum է միշտ գալիս, ավելի ուշ։ Ես չեմ կարծում, որ բանը կհասնի քաղաքական լուրջ սանկցիաների, դրա համար այլ գործոններ են պետք, ոչ միայն իրավական գործոններ։ Միջազգային հանրության վրա հույս դնել խորհուրդ չի տալիս Հայաստանի Հանրապետության նախկին ՄԻՊ-ը։ Ըստ Ալավերդյանի, միջազգային դատարանները թույլ են Բաքվի վրա ազդելու համար։ Միջազգային դատարանների որոշումների իրականացումը պարտադրող որևէ մի մարմին կամ այդպիսի նորմ, որի խախտման ժամանակ կարող է վրա հասնի ինչ որ պատիժ կամ պատասխանատվության, չկա այդպիսի բան։ Եւ դրանից միշտ օգտվում են ամենա, ես կասեի, հետամնաց, բառիս բոլոր իմաստներով։